Ողջույն բոլորին։ Սիրելի հետևորդներ, տարածքը երևի թե ծանոթ է, իսկ ում էլ ծանոթ չի, ասեմ, որ Նավուր գյուղում եմ, հերյանցը ստանում, մերուն ստանն եմ։ Ու մայրիկս այդպես խոսքի մեջ նստած էին խոհանոցում, ասեց, երկու վեդրա կարտոշկա է մնացել, որ հետ էլ ցանելի է, ասեցի, բա, սյո, էլի բայն ասա, ես էլ եմ գալի, դե չէ, բայց դե, այդով ամենեմ, մենող չկա, կարտոշկ են լցնում վեդրոների մեջ, տատիկս էլ դե իհարկե կեսից կրացած, բայց հենց մամայի տահե գործյանը մատալի իրանի աղաքատյուսկյալի կամ գրունգնին կողտալով։ Վեդրոները վերցրած են, կեսից կրաց հաստանում է, ու ասեմ, որ մեծերին, ովքեր որ ժամանակին լավ աշխատել գործ են արել, այս գործն ապահում հիմա, չեն թողում գործանի, մտնի գոմ, այ գումբան, բայց միևնույնը աչքները պահում գնում ա սկսում գործանել, որովհետև իսկականից պարա մնալով ավելի շուտ կծերանա ու ավելի վատ կզգա իրան, քան թե այսպես գործանելով։ Դե գնանք, այդպես որ ասեմ, երկար բարակ հոլովակ կստացվի, դժվար թե, բայց ամեն դեպքում ինչ կանեն, ես էլ են կնկարեմ, գնացինք։ Ներքիչ պարը մտեք ցանել։ Հա, հա դե մինա, հո ամակս մինիտ, ես մեծ էր ցանել, դե, ապսուշ չի։ Բայց ես մեծ էր հողի տակը գցեք։ Մերպի տկցենք։ Ենել, մինը սրան ենք պիցը մի իրեք չորսում են։ Հա, մի հատ փոսըմ։ Չիբուլի կորտոպ, հա, ինքն էլ վապշե ճլորել չի է։ Մախի չի ճլորել։ Բա ծլերը խիչի երկար էր շատ, այս վաղտերին արդեն թեզով ծիլալը։ Եմ մրտղը սարն այդ շուտ ընպիրել արել ենք, որ պատվալը սարն ար, հայի ենք։ Ենք սերմը ձերնա։ Սերմը չին, ազտվանքիսնա։ Հա, հայելի ձերից նա են։ Սերտ կարտով հայնը սերտ։ Հա, դե վապշե երևը մայելի չլորած չի։ Երևի մրտղը տաք, համ ընտարի մանք ցանիլիս կամ ես վաղտերին ճլորած, եթե մեր շուկը մալեմ ծիլը լրիվ պրնած իր արկար, ալ չես թե մեր շուկիս թապս։ Երով բիրելի կերունք, հմ։ Չլորած մլորած բեն։ Հմ։ Այ եծ արրլը տսի չկան ծաղեք կավրեն։ Ես տանձի ծարաժնասը հծաղկած, հերկուսնը էլ, էմինն էլ։ Ձերքերը լատ ծաղիկը տատ չիկ է։ Շատ եք ցանել կարտոշկա։ Հա, հետ ես դրկին միշ կան ցանել ալել ընդին էր մի չորս մարկի տղա հիլարով կարտան ես, լոբու ցանելի, մնացածը կարտով։ Հա, ներքի չապարը սաղ կարտով։ Բա այն օրը ես տղա են տեմբլի, լրիվ շմալ են ասամ, սաղ տեմբլ էր դուս եկե։ Հակցկացի ատալի պահին, ծկեմ, հանամ, հետազա, դորմը կանամ, բայց ետք աշունքը հանելիս, թող ատալիս դետը սլցվեզ դիրին։ Հիր կարի ոչ թե հանամ խատիցը։ Էլ կարելի ածած, որ վերանանա։ Էլ ինչ եք ծանել, թե տերնոր ավաղթը։ Ինչելա միշտիլա դրել, սխտորնա ծանած դետավ։ Հա, սխտորը լավն էր, մեծ մեծ արդեն։ Դես որ ունեմ կինամ։ Հանգարը մչ։ Հայրիկիս խոզերին նկար եմ տենա, հլանդունք, քոգ են քոգ, մայս երանց հոտը կտրի։
Ама е стартарук на. Да. Ба си рагра канана, муните нас. А шо ми пузи? Шо, тез, тез лява, чи лявче ми ревам. Менг тартарук ен гасам, чи ги тем инчна. Шушан чи, ицкот чи, гинязох чи, Բլդրղան չի, ով գրականանունը գիտի, կարասի սուր հոտով, ես էլ ենք համդթու ենք դնում, համել, եսպես թարմա, կլպում մոտում ենք, կծվուկի սեզոն մել էր հմի, կծվուկի սեզոն մել ահմի, մի տսինք եվ կծվուկը, Համով, համով. Չոր տեսակ չապարը այդպես ամբողջությամբ մշակում են, ու ես մի չապարը չի վերև տան մոտել ունեն, իսկ չապարի այս սետ գիտակով երկայնքով մեկ թթվացույա, ամեն տեսակ ել լինումա, ինչպես արդեն ասեցի տրտրուկը, բայց լեի թեստի գինազող կա է, ամենահամով թթուն շուշանի ու գինազողի թթունը, ամենահամովը, դեր մեջ չի տա է, ես էլ գինազողնա, որի և պոչերնա սոտլիկ պայլուն, և տերևները, սրա հոտնել, ենքան է, չի գիտեմ, տարբերվող հոտ ունի, մանամատ որ տանում ենք թթվի համար խաշենք, տանով մեկ տարածվումա, ու ես էլ առանց կլպեր են ուտով, ես համով աշատ, տնանք էլ ինչ կա, ստեղը լիցկոտ ունենք, այս է լիցկոտն է, իցկոտի տերևներն էլ, և տերևներն ամի քիչ կոշտ, ոնց որ պշեր լինի վրան, բայց չի ծակում, և այդ ուտելու մասն այդպես, են էլ լավ կլպվումա ու լավ պանը, իցկոտը, որ խորն ենք պոկում, դանակով խորքից ենք կտրում արմատի հենց կթից, տակի մասը կարմիր ալինում, այդ կարմիր մասն ավելի համեղ ալինում, գնանք տնանք լեի թե պրծան, ուգտեցի վչ, դամաշնիկով եմ է, այվ վերնդի բլբոլի չիք տվելը դիհերիք կանար։ Ուրխթենի լիմինը հազարը տարնը։ Հանիլի սելկյանք նկար ենք, թրերեց հանենք է մի տարվապես։
անպայման։ Սիրելի հետևորդներ, այստեղ այս ճանապարհով եւ աշխատանքից եմ տուն գալիս եւ այստեղով գնացել ենք դպրոց ու այնքան մեքենայով գալիս ենք ու գնում, որ այդպես չենք վերհիշում, չենք տեսնում, գալի ուղակի անցնում ենք, իսկ երբ ոտով ենք քայլում, այսօր օրինակ ոտով եմ եկել, այնքան հիշողությունները արթնանում։ Հիշում եմ, ասում ես ճանապարհն եմ վախտեն քան ցեղեր, ու այն հատվածը մի մեծ փոս կար, որ նույնիսկ մեքենաներն էին դժվար անցնում, որ մնաց մենք հեշտ անցնեինք, սապոգներով ցեղի մեջ կորչում էինք, ամեն անգամ գալիս ոտքով հիշում ենք ցիտիկների ձենն ինչքան լավն է, հիշում ենք ինչքան ենք խաղացել, ինչ խաղեր ենք խաղացել, ում հետ ենք խաղացել, ով էր լավ խաղում, ով էր վատ խաղում, ով էր դաղալ, ով էր նախանձ, ում թիմից էինք ուզում լինենք, կամ ով էր ուզում մեր թիմից լինի, շատ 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 որ էինք ու շատ հավեսով էինք խաղում, իսկ հիմա երեխաները 10 տարեկան անցնում են ու իրենք իրենց որոշում, որ արդեն մեծ են, էլ խաղ չխաղան, իրանց մեծավարի պահեն, մինչև հիմա, որ երեխաները դրսում դուրս են գալիս խաղալու, լվրատնի կիշկի դամ թեցուրը, ես էլ եմ դուրս գալի հետները խաղում ու հիշում եմ ինչքան ոգևորվում են երեխաները, ու նույնն էլ մեզ հետ եղել այ մայրիկս ամեզ հետ խաղացել, ու նույնիսկ մեր հարևան երեխաններից ասում էին, ես անոտոտի թիմ, ես անոտոտի թիմ, չգիտեմ ես հոլովակը կնայի թե չէ Ալբերտը, բայց որ նայի հիշի, որ իսկապես ինքը այդպես ասել, ես տակ ու գլուխ մայրիկիս այգիներն ա, այստեղ կարտոֆիլու լոբիա ցանում, այստեղ էլ ամեն ինչ, եթե տեսակ սխտորն արդեն բավականին մեծացել ու լավ առողջ, բարքաստու, լավ սխտոր ունի, երևի թե այդքանը, մի հատ էլ էսպես անեմ սրա մասին խոսեմ, անցած հոլովակը նկարելիս չեմ նկատել, բայց մեկնաբանություններում տեսա, որ մեկն ասում ագո արջան, բայց չի իմացանք թե այդ խմելիս այդ ինչ մոխրագույն փունջիկ էր երևում, սա միկրոֆոնը, սա որն ամրացված է տեսա խցիկիս այդ շտատիվի ստաբիլիզատորի վրա, ու այդպես որ ուշքս վրեժ չի լինում, այսպես շատ եմ թեքում, այ այդպես երևում ա, տեսեք, այդ էլ հարցի պատասխանը։ Ոչ երաշտություն ա պետք, ոչ որևէ ասմունք ա պետք, ոչ էլ մի բան, ուղղակի միացնես տես աղցիկը դնես մի տեղ ու ես ծիտիկների ծլվլոցն ու աքլորի կանչելն ու հավի կրկչալն ու չգիտեմ, ամեն ինչը խառնվում ա իրար ու դառնում մի հատ այսպես լավ ականչոյող ձայն։ Իսկ հիմա արդեն ձեզ հաջողանեմ ու գնամ, հոլովակը չգիտեմ ինչպես կստացվի վերջնական մշակման ենթարկելուց հետո, բայց հիմնականում ներկայացրեցի այն ինչը, որ արվում էր այս պահին, ու կարտոֆիլը հողի տակ թողում են 90 օր, հիմա գիտեմ ես հոլովակը միջև տեղադրենք, արդեն շատերինը մանավանդ մեր Շամշադինի ներքևի գյուղերում արդեն լիք կարտոֆիլը դուրս եկած ու առաջի թոխեն արածա, բայց մեր մոտ դեռ ցանում ենք ու հաստատ ուշ լինի թե շուտ լինի, միևնույն է կարտոֆիլին 90 օրը բավական է հողի տակ լինելու, հասունանալու ու իր արդյունքը տալու, բերքը տալու համար։ Ես էլ ձեզ ծանոթ իմ տատիկը, Ջուլիետա տատիկը, բեդրետ վար ունեմ Ջուլիետա, բեզարեցի մեջքս կոտրածագեի, որտարամ չեմ դու զմանկյան կրիչան տարած։ Չէ թինգը դու։ Չեն գնել եմ տալում, հիստապել եմ կենում։ Գործ մի անի, ինչը։ Սոր ինչ է բինտե դրատան ջերմ խաղացի ես ուտուր ու ընդի տեղը, էրդու վարվոտվա լատիս տան ջերմի, շիրով, սեչի հողի շոգ հակինում ընդի կերվան կյուրլեմ էտ։ Անգործան իր պիլիքանշում չսկա, աշխատում է, մեր լավոսավ չէ մակեմ անգիտան։ Լավ ես անամ։ Կորի վածում կաղնում եմ հրանան, ոչ որ տամիտով առացավակտանում։
էտել Ջուլիետա տատիկս։ Ժողովուրդ մայրիկս էլ է հպարտ, քույրիկն իս էլ։ Ջուլիետա տատիկս էլ է շատ հպարտ կին եղել, էսպես ուսերը միշտ ձիկ, մեջքն ուղիղ։ Տարիները հայ այդպես փոխում, փոքրացնում ու կեսից կրացնում են մարդկանց։ Բայց ես չգիտեմ, պապայիս կողմն եմ քաշել, որովհետև քույրիկներս ու մայրիկս այսպես են քայլում, ես ու մեր ուժս պապայիս պես ուսերը կախ մի քիչ։ Սիրելի հետևորդներ, ով ինչ ցանելա, ով ինչ նպատակներ ունի, ով ինչ որ ուզում է, ինչ երազում է, բոլորի ցանկություններն ի կատարածվեն, բոլորի նպատակներն իրականանան, ով ինչ ցանելա մեկը 1000 դառնա, լավ տարի լինի, լավ բերք ստանան, որ աշխատանքները ջուրը չընկնի։ Մեր երկրին էլ խաղաղություն, մեր սահմանին ամրություն, մեր զինվորներին ուժ կորով, կենաց եմ ասում, որ կարողանան պաշտպանեն մեր հայրենի սահմանները, ամուր պահեն, մենք էլ այսպես իմանանք, որ այնտեղ ամեն ինչ լավ է, մենք էլ այստեղ վստահորեն ու հանգիստ մեր աշխատանքը, մեր աշխատանքով զբաղվենք։ Ովքեր նոր են միացել ալիքիս, բաժանորդագրվում եք, խնդրում եմ, լայքում եք հոլովակս և գրում եք մեկնաբանություն։ Սիրում եմ բոլորիդ, մնացեք բարով։ Հավնել, չի ացեց։